Կառավարության հարգելի անդամներ, Մեծարգոպ անվարչապետ, հոկտեմբերի 5-ին նախատեսում է ձեր այցը Գրանադա, ինչ ակնկալիքներ ունեք այդ այցից և դրա շրջանակներում տարբեր հանդիպումներից? Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ. Ես պիտի շնորհակալ եմ նախ հարցի համար, բայց հարցի պատասխանը պիտի սկսեմ, քանի որ մեր գործընկերները այսօր այդ տոնայնությամբ են սկսել հարցի պատասխանը, ես ձեր հարցի պատասխանը պիտի սկսեմ նախորդ հարցի պատասխանի շարունակությունից։ Հիմա հիշում եք, չէ՞, ինչ եղավ, մի քանի օր առաջ ասում էին, փակենք օդանավակայանի ճանապարհները, որ վարչապետը չգնա Գրանադա։ Գնում այնտեղ, ստորագրում ամի փաստաթուղթ, որը չգիտեմ ինչ անելու, և մենք մինչև վերջին պահը և այսօր էլ հաստատել ենք Գրանադա այցելությունը, և ընդ որում ասեմ, որ շատ կառուցողական և լավատես էինք տրամադրված, որովհետև կարծում էինք, որ կա հնարավորություն շրջադարձային նշանակության փաստաթուղթ ստորագրելու, և ըստ էության մինչև այսօր առավոտ այդ հավանականությունը շատ բարձր էինք գնահատում։ Փաստաթուղթ, ասում եմ, շրջադարձային նշանակության, դա այն փաստաթուղթն է, որը խամաճիկային ընդդիմությունը ամեն ինչ անում էր, որպեսզի ներկայացվի որպես կործանարար փաստաթուղթ։ Հիմա, քանի որ չստացվեց, Հայաստանը խամաճիկային ճնշումների չի ենթարկվեց, հստակ տրամաբանված կառուցողական դիրքորոշում արտահայտեց, իր տեսակետները հասկանալի դարձրեց, և հասկանալի օրերն էլ օդանավակայանի ճանապարհը ոչ մեկ չի կարող փակել, հիմա հետո տեսանք, թե ինչ եղավ։ Պարզվեց, որ նախատեսված հանդիպումը չի կայանում ամենևին ոչ մեր մեղքով։ Իհարկե դրանից մենք պետք է արձանագրենք, որ նախ խամաճիկային ընդդիմությունը իր բոնուսները հերթական չի ստանա, որովհետև ճիշտ է, հարցը լուծվել է, բայց իրեն ձեռքով չի լուծվել։ Բայց Գրանադա մեր այցելությունը մեր պատվիրակությունով ենք մենք մեկնում, նաև արտաքին գործերի նախարարը, անվտանգության խորհրդի քարտուղարը, մենք չենք չեղարկել, մեկնում ենք և այնտեղ ունենալու ենք հանդիպումներ և ըստ էության փորձելու ենք ավելի դետալացված մեր դիրքորոշումները ներկայացնել։ Իհարկե ցավում ենք, որ հանդիպումը տեղի չունեցավ, բայց հույս ունենք, որ այն հայեցակարգային փաստաթուղթը, որը դրված է սեղանին, հարմար պահի կստորագրվի։ Ես պատրաստ եմ այդ պայմանագիրը ստորագրել և ցավում եմ շատ, որ առիթ չունեմ, վաղը առիթ չեմ ունենալու հայտարարելու, որ շատ կարևոր այդ որոշումը կայացվեց։ Արձագանք։ Պարոն վարչապետ, ի լրացում ձեր ասացի ստացվում է, որ կոտրվում է հերթական կարծրատիպը, թե դուք մեկնում էիք Գրանադա պրոադրբեջանական օրակարգով մի փաստաթուղթ ստորագրելու, որովհետև ինչպես այդ պարագայում Ադրբեջան ինքն իր կամքով չէր մասնակցի պրոադրբեջանական փաստաթուղթի ստորագրման գործընթացին, այսինքն ըստ էության այս օրակարգը, որը համաձայնեցված է առնվազն Եվրոմիության, Ֆրանսիայի, Գերմանիայի մեր գործընկերների կողմից, չի համապատասխանում, թվում է, թե Ադրբեջանի շահերին, թե չէ այլ ինչ պատճառով նրանք կհրաժարվեին մասնակցելու։ Մենք շարունակելու ենք մեր միջազգային գործընկերներին խորհրդանական մակարդակով դիմելու Ադրբեջանի վրա ուժ բանեցնելու, որպեսզի նրանք կառուցողական դաշտ վերադառնան և բանակցությունների մասնակից դառնան։ Ես էլ ձեզ և մեր արտաքին գերատեսչություններին հաջողություն եմ համաղթում այս բարդ գործընթացը ի կատարածելու։ Տիկին Ղազար, ես չեմ ուզում, որ սխալ տպավորություն ստեղծվի, թե ենթադրենք այն փաստաթուղթը, որը պիտի ստորագրվեր, հակասում է կամ ենթադրենք հարվածում է կամ հակառակ է Ադրբեջանի շահերին և լիարժեք համապատասխանում է միայն Հայաստանի Հանրապետության շահերին։ Ես կարծում եմ, որ այդ փաստաթուղթը
համապատասխանում է տարածաշրջանի խաղաղության եւ կայունության շահերին, որովհետեւ եթե որևէ փաստաթուղթ հավասարակշռված չլինի, որևէ մեկը չի ստորագրի այդ փաստաթուղթը, ոչ մեկ էլ չի կարող ստիպել։ Այլ բան, որ կան ուժեր, ովքեր տեսնում են, որ Հայաստանի սահմանների թիկունքում կան իհարկե շատ մարգինալացված, բայց այնուամենայնիվ խամաճիկային ուժեր, եւ նրանց կարելի է օգտագործել Հայաստանի շահերի ի վնաս այդ հավասարակշռությունները կորցնելու համար, եւ կարծում եմ հենց այդ սցենարն են իրականացնում։